պահեմ, 40,000 դրամ, որ լավ զգաս։ Վերում ահում կերցնում այդ առանձին ֆունկցիա է։ Առանձին գումարը, մի հատ է ցուցակ կա, ասում եմ, տեսեք քեզ գումարը, թե լավ զգաս, ուրիշ բան է, չէ։ Ես էլ, Մենք չենք խոսում դրա ես էլ եւ դատարաններում եւ հրապարակային իմ ելույթներում իմ սիրած օրինակն եմ բերում։ Ես զանգում եմ ընկերոջս, ասում եմ կգաս հանրահավաքի, ասում եմ լսի հավես չունեմ։ Ասում եմ գիտես չէ, եթե գաս, քեզ մի լավ սառը համով կապուչինո եմ պատիվ տալու իրա դեսերտով։ Կգաս, ասում եմ կգամ, այ որ կապուչինոն ու դեսերտը լինելու է կգամ։ Եվ մի հատ ինձ տարբերությունը կասեք, Տեսեք, ասվածի մեջ Վարդանացյան հասկացա, ասվածի իմաստը հետևյալն է, այսինքն դուք կառնեմ, մի հատ էլ իրար հետ բարում գամ կտեժնակ, վերջումը քեզ $200 փող կտամ։ Այսինքն դուք դա ձևակերպեցիք հետևյալը, հավաքի մասնակցելը որպես բիզնես, եկամուտ վաստակելու միջոց։ Ոչ, դրա մասին չի խոսքը։ Տեսեք, Այստեղ դրա մասին չի խոսում։ Վենետիկը դրան չի էլ անդրադառնում։ Վենետիկն ասում է, որ չէ, չի կարող այդպես չի կարող լինել, դա նյութակպես շահագրգռել չի, դա կոնկրետ աշխատանք տալ է, բիզնես անելն է, բայց առանց աշխատանքի ավելի ճիշտ, առանց աշխատանքի եկամուտ վաստակելու միջոց է, որը լրիվ ուրիշ թեմա է, եւ ընդհանրապես կապ չունի այլևս շուտ նյութական Ուրեմն ես հարգելի գործընկեր ներողություն եմ խնդրում, ես էլ ասեմ, դրանից հետո որպես ողջամիտ բիզնես մտածողություն, օրինակ եթե դուք եք դա անում, հա, պետք է հետո հետևեք կատարվել այդ պարտավորությունը, թե չէ։ Հակառակ դեպքում $200 չի։ Այսինքն եթե չի կատարվել, դուք պետք է հարկադրեք։ Չէ, մի րոպե, հետևողներն էլ առանձին փող են տալու։ Այսինքն եթե հարկադրանքի տար կա մեջը, դա չի կատարվել, փողը չի ստանում։ Մենակ պիցան է ստանում։ Չէ, ներողություն, դա լրիվ ուրիշ բան է։ Այսինքն եթե դուք հարկադրանքի Չէ, ներողություն, մանրամասն հիմա ես ձեզ ասեմ։ Սիրելի գործընկեր, ես երբ բերում էի Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինակը եւ բերում էի այն օրինակը մասնավորեցնելով, որ այնտեղ գործում են լոբիստական կազմակերպություններ, ովքեր օրինական վճարովի հիմունքներով բերում են տարբեր հավաքներին մասնակիցներ, որպեսզի ապահովեն հավաքի մարդաշատությունը, նաեւ ընդհանուր մթնոլորտը։ Բնականաբար այդ լոբիստական կազմակերպությունները այդ աշխատանքը իրականացնում են համապատասխան իրավապայմանագրային բազայի հիման վրա։ Ըստ այդմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որը կարծես թե այս օրինակի վրա եթե քննարկենք, ժողովրդավարական տրադիցիաներով շատ ազիջում Հայաստանի Հանրապետությանը, որովհետև մենք գրավել ենք նոր ուրեմն բաներ, նշաձողեր այս առումով։ Այնտեղ կնքում են պայմանագիր, անձին վճարում են հավաքին գալու համար եւ այդ վճարած ուրեմն գումարից նաեւ վճարվում է համապատասխան հարկերը։ Եթե իմ կարծիքը հարցնեք որպես քաղաքացի, ոչ թե որպես իրավաբան, արդյոք Հայաստանում պետք է լինի այդպիսի կառուցակարգեր, որ գումարով մարդկանց բերեն հանրահավաքների, ես որպես քաղաքացի կասեմ, որ դա լրիվ անիմաստ գործողություն է։ Որովհետև եթե պիտի փողով պիտի մարդուն բերես հանրահավաքի, ուրեմն այդ հանրահավաքը որևէ նպատակի չի կարող ծառայել։ Եթե պայմանականորեն դու հանրահավաք ես արել, որպեսզի ուրեմն հավաքների ազատության իրավունքի միջոցով պարտադրես իշխանություններին հրաժարական տալ, սիրելի գործընկեր, փողով բերած մարդկանցով հնարավոր չի պարտադրել իշխանություններին կատարել այս կամ այն քայլը, ել չեմ ասում հրաժարական տալ։ Ուստի այս առումով ինքը անիմաստ կլինի, բայց ես կարծում եմ որպես ազատական մտածելակերպի տեր մարդ այս առումով, որ նույնիսկ այդ քաղաքական process-ներում դա աննշան եւ ոչ էական երևույթ է։ Կուզեն թող բերեն փողով մարդ, կուզեն թող չբերեն։ Մեկ այդ հավաքը ունի կոնկրետ նպատակներ, որին հասնելու համար փողով բերած մարդը չի այդ հարցը լուծելու։ Բայց ներողություն եմ խնդրում, մի բան էլ ասեմ նոր որովհետեւ բոլորը այդ նույն իրավագիտակցությունը չունեն, այն հերոստացուցի առաջ նստած մարդը, որը որ այդ իրավագիտակցությունը չունի, ասում է թե 7 միլիոն մարդ հավաքվեցի լուրջ է, ինքն դնում է այդ Չէ, տեսեք, ախր շատ ենք պրիմիտիվացնում էլի, չէ, այդքան պրիմիտիվ չի, տեսեք, մենք խոսում ենք և մեր իրավակիրված պրակտիկայում բացահայտ անտրամաբանական իրավիճակների մասին, երբ որ մարդուն մեղադրանք են ներկայացրել այն բանի համար, որ իր համագյուղացին, իր հարևանը կամ որևէ
անձ, որը ծանոթ է իրեն եւ այդ մարդը ցանկություն է հայտնել գալ հավաքի ու այս անձը օգնել է, օժանդակել է, որ գա հավաքի։ Մենք այս դեպքերից ելնելով ենք, հա, բանան։ Դե չէ Վենետիկի հանձնաժողովը ընդ ուրիշ բաներ էլ ասել։ Օրինակ ասել է կամ որոշակի ողջամիտ սահմանափակումներ, բայց այդ ընտրական գործընթացների շրջանակում, որպեսզի օտար երկրյա հնարավոր ազդեցություններ կամ այլ հանցավոր խմբեր չօգտագործեն այդ իրավիճակները, բայց դա շեշտադրում էինք այդ թափանցիկության վրա, բայց ոչ երբեք այն ծախսված միջոցների նպատակայնության, թե արդյոք մարդը հավաքին գալիս է, թե չի գալիս, հասկանում եք, այսինքն ստեղ նրբությունը դրա մեջ է, երբ որ մենք պրիմիտիվացնում ենք, իջնում ենք, ասենք իշխանությունների մակարդակին այսօրվա Հայաստան, երբ որ ասում են, «Արա, այս միլիարդատերը տես չկան փող է բաժանը, որ այսքան մարդկան հավաքի, որ ինչ անի, որ ցույց տա, որ իր աջակիցների թիմը շատ մեծ է»։ Այդ աջակիցների թիմը մեծությունը ոչ մի բան չի, եթե ընտրական գործընթաց չի, չէ՞։ Հակառակ դեպքում, եթե պիտի այլ հանցագործության մասին խոսենք, դա լրիվ այլ թեմա է, կամ ենթադրյալ հանցագործության։ Ընտրական գործընթացում էլ ասում է, դա պիտի կարգավորվի արդեն նախընտրական հիմնադրամների եւ թափանցիկության կոնտեքստում։ Սա է նրբությունը, խնդրեմ։ Տեսեք, պարոն Հարությունյան, ձեր հարցի հետ կապված ազգանունը ճիշտ հիշեցի, պարոն Հարությունյան։ Գրիգորյան, պարոն Գրիգորյան, կներեք։ Նույն ազգանունից եք։ Հա, ես Իստված Հարությունյան։ Տեսեք, միջազգային ստանդարտը իրավական որոշակիության եւ միաժամանակ պետության անվտանգության ապահովման կանոնում է հետեւյալ երկու դրսևորումների քրեականացման մեջ։ Կամ նախընտրական քարոզարշավի ժամանակահատվածում խիստ վերահսկողություն, այսինքն անթույլատրելի է նախընտրական քարոզարշավի ընթացքում վճարովի հիմունքներով անձանց հավաքին մասնակից դարձնելը, բայց ոչ թե նրանց ծախսերի փոխհատուցում իրականացնելը։ Եվ երկրորդը, երբ որ հավաքի կազմակերպչի նպատակը զանգվածային անկարգություններ իրականացնելը։ Այս երկու պարագայում արգելված է վճարովի հիմունքներով հավաքի մասնակից ներգրավելը։ Արգելված է այդպիսի հավաքներ անցկացնել, մնաց մի հատ էլ նյութ։ Բայց ոչ այս շրջանին բնորոշ ժամանակահատվածում հավաքների մասնակիցներին անգամ, ինչպես պարոն Հարությունյանը շատ լավ բերեց Ամերիկայի օրինակը, անգամ վճարելն է համարվում իրավաչափ եւ ոչ հակաիրավական վարքագիծ, բայց մեր գործով ես ուզում եմ տպավորություն չստեղծվի, որ մենք վկայակոչված գործերով նման դեպքերի ենք առնչվում։ Մենք առնչվում ենք դեպքերի, երբ որ անձինք կալանավորվել են կամ ենթարկվել են քրեական հետապնդման, բացառապես ծախսերի փոխհատուցում առաջարկելու կամ նախատեսելու համար, որը ոչ միայն իրավաբանական առումով է աբսուրդ եւ իրավական անարխիայի ցուցիչը, այլև ողջամիտ տրամաբանության տեսանկյունից։ Տեսեք, մեր հավաքների ազատության մասին օրենքը ասում է, որ հավաքը մեկից ավելի անձի մասնակցությամբ եւ շարունակում է արդեն թե ինչ է հավաքը։ Ընդ որում տված ձևակերպումը կարելի է բնորոշել ցանկացած երկու կամ ավելի անձանց համատեղ հանդիպում, քննարկում ընդ որում։ Այսինքն դուք հավաքները ցավոք սրտի Հայաստանում դիտարկվում են միայն քաղաքական կոնտեքստում, բայց եթե նայեք մյուս բոլոր հավաքները, օրինակ երբ որ օգնություն էր հավաքվում եւ ուղարկում էին սահման, դա նույնպես հավաքեր օրենքի տեսանկյունից։ Հիմա այդ օգնության հավաքումը պետք է նույնպես դիտարկեին որևիցե քրեորեն արգելված արարք, այլ է հարցը, որ պետք է ավելի ճիշտ կառուցակարգեր օգտագործվեն, բայց այսօրվա քննարկման եւ Վենետիկի հանձնաժողովի արձանագրման ողջ բովանդակությունը կայանում է նրանում, որ Հայաստանում անորոշ օրենքի արդյունքում բազմաթիվ անձինք հայտնվել են մեղադրյալի կամ ամբաստանյալի կարգավիճակում։ Բազմաթիվ անձինք կալանավորվել են, զրկվել են իրենց ազատությունից կամ այդ ազատությունը սահմանափակվել է։ Թե ինչպիսի օրենսդրական կարգավորումներ պետք է գործեն Հայաստանում, Վենետիկի հանձնաժողովը իրավասու չի որոշել։ Դրա համար կա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարկերից իր գոյությունը պահպանող օրենսդիր մարմին, ազգային ժողով, եւ Վենետիկի հանձնաժողովը չպիտի ասի, թե ինչպես գրենք օրենքը, որպեսզի այն լինի որոշակի։ Վենետիկի հանձնաժողովը ընդհանրապես արձանագրում է, թե ինչպես չպիտի գրված լիներ օրենքը եւ որոնք են այն չափանիշները, որոնք պետք է հաշվի առնվեն։ Ակնկալել, որ օրենքը կփոխվի, կարծում եմ այս պահին դեռևս վաղ է, բայց այս համանդրական դատարանի որոշումը կարող է էական բեկում մտցնել ապօրինի քրեական հետապնդման ենթարկված կամ ոչ իրավաչափորեն քրեական հետապնդման ենթարկված անձանց հետագա իրավունքների խախտումը գոնե կանխելու հարցում։